Գիտությունը, կրթությունն ու մշակույթը պետք է ծառայեն ազգի հոգևոր և նյութական արժեքների վերականգնմանը, պահպանմանն ու զարգացմանը։ Այսօր, առավել քան երբևէ, օրախնդիր է հայ մշակույթի զարգացմանը խթանող կրթօջախները, որոնք երիտասարդների մեջ ամրագրում են ազգային արժեքներն ու ավանդույթները, անշուշտ ներդաշնակելով աշխարհի և ժամանակի պահանջներին։ Մեր երկրում այս պատասխանատու և պատվաբեր խնդրի իրագործումը արդեն երկար տարիներ իր ուսերին է առել Երևանի մշակույթի համալսարանը։ 1996 թվականին հիմնադրված կրթօջախը Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության այլընտրանքային հավատարմագրված բուհերից մեկն է։ Բուհում գործում են մշակույթի, դիզայնի, գեղարվեստի, զբոսաշրջության ֆակուլտետներ։ Մշակույթի ֆակուլտետում գործում են բաժիններ տարբեր մասնագիտություններով՝ վոկալ արվեստ, դասական, ժողովրդական, էստրադային, գործիքային կատարում, ստեղնաշարային, լարային, փողային, էստրադային, ժողովրդական, հարվածային գործիքներ, պարարվեստ, ժողովրդական, դասական, էստրադային պարեր։ Դիզայնի, գեղարվեստի ֆակուլտետում գործում են հագուստի մոդելավորում, արդյունաբերական, շինարարական, գրաֆիկական, լանդշաֆտային, ինտերիերի և էքստերիերի դիզայն բաժինները։ Իսկ զբոսաշրջության ֆակուլտետում դուք կուսուցանեք սպասարկման կազմակերպում, հյուրանոցներում և զբոսաշրջային համալիրներում։ Նշված մասնագիտությունների գծով Երևանի մշակույթի համալսարանին կից գործում է նաև հենակետային քոլեջ, բակալավրիատ և մագիստրատուրա։ Արտերկրի և տեղի ուսանողների համար համալսարանում կազմակերպվում են նախապատրաստական դասընթացներ բոլոր բաժիններում։ Ինչպես ներկայացրեց Երևանի մշակույթի համալսարանի ռեկտոր Տիկին Բլեյանը, հիմնադրման առաջին իսկ օրվանից բուհը իր առջև նպատակ է դրել պատրաստել առաջադեմ, գիտելիքահեն, ժամանակակից հասարակության և տնտեսության պահանջներին համապատասխան, մրցունակ, բարձրորակ կրթությամբ իսկական մասնագետներ։ Բուհում դասավանդում են Հայաստանում և արտերկրում մեծ ճանաչում վայելող, երկարամյա գիտամանկավարժական փորձ ունեցող դոկտորներ, պրոֆեսորներ, գիտության թեկնածուներ, դոցենտներ, որոնք իրենց տարիների փորձն ու գիտելիքներն են հաղորդում երիտասարդ սերնդին։ Մեր նպատակը այն է, որ մենք կարողանանք ճիշտ սովորացնենք մեր ուսանողներին բեմադրել և ճիշտ պահպանել այն եղածը, ինչ ժամանակին կարողացել ենք մենք ձեռք բերել։ Աշխատում ենք սովորացնենք թե հինը, թե նորը, քանի որ երկուսն էլ մեզ համար պետք է։ Պետք է ասենք, որ գոհ ենք մեր ուսանողներից, որտեղ այն ուսանողները, որոնք մեզ մոտ սովորում են, շատ կապված են մեզ հետ, կապված են համալսարանի հետ, դասախոսների հետ, սիրով են հաճախում։ Մեր հին աշակերտները այսօր արդեն իրանց անսամբլները ունեն, արդեն դրսերում են աշխատում։ Ցանկացած ժողովուրդ հարուստ է իր մշակույթով և կարողանում է իր մշակույթով ներկայանալ աշխարհին։ Մշակույթն է, որ կարողանում է օտարներին ծանոթացնել մեր ազգային առանձնահատկություններին։ Մենք պարտավոր ենք որպես մշակույթի մարդիկ պահել, պահպանել մեր ակունքները, մեր մշակույթը, մասնավորապես մեր ամբիոնի համար ասված պարարվեստը, զարգացնելով, տալով նրան նաև ժամանակակից շունչ, ոգի։ 21-րդ դարում աշխարհի զարգացման հրամայականը ինտելեկտի և գիտելիքի վրա հիմնված հասարակության ձևավորումն է։ Հենց այս համատեքստում Երևանի մշակույթի համալսարանը իր պրոֆեսորադասախոսական ամուր և մեծ կոլեկտիվով երգի, պարի, երաժշտության, դիզայնի, սպասարկման ոլորտի լավագույն կադրերին է ապահովում միաժամանակ համակարգի առաջանցիկ զարգացումն ու միջազգային ասպարեզում մրցունակությունը։ Բոլոր հայորդիներն ու հայուհիները օժտված են ստեղծագործական շնորհքով և բնականաբար, ինչպես աշխարհի բոլոր ազգերին ու ժողովուրդներին, իսկ դրանց թիվը անցնում է մի քանի հազարից, շատ կարևոր է լեզվի, մշակույթի դերն ու նշանակությունը, ազգային ավանդների պահպանումը։ Երևանի մշակույթի համալսարանում եմ դասավանդում արվեստի պատմություն Իսկ արվեստի պատմության իմացությունը շատ կարևոր է յուրաքանչյուր հայի համար, որովհետև մեր նախնիների փորձը, նրանց ստեղծած հոգևոր մշակութային արժեքները պետք է դասավանդել, պետք է երիտասարդներին կրթել ու դաստիարակել այն ոգով, որ մեր տեսակի, մեր հոգեկերտվածքի, մեր հոգեմտածողությանը հարիր է և անպայման կարևոր նշանակություն ունի ժամանակակից տեխնոլոգիաներով, ժամանակի տված հնարավորություններով դրանք ավելի զարգացնելու համար, որպեսզի մենք կարողանանք մեր ազգին տանել վերընթացի ճանապարհով, ստեղծագործական ճանապարհով և դրանով մենք ավելի կամրապնդենք մեր երկիրը, այն աշխարհը, որ կոչվում է Հայաստան։ Ավարտական քննություններն հաջողությամբ հանձնած Երևանի մշակույթի համալսարանի շրջանավարտներին տրվում է Հայաստանի Հանրապետության պետական նմուշի դիպլոմ, համապատասխան որակավորմամբ և մասնագիտությամբ։ Իսկապես, մշակույթը յուրաքանչյուր ազգի էությունն է, նրա հոգին, իսկ հայ մշակույթը մեր ազգի դիմապատկերն է, հայոց չքնաղ երկրի այցեքարտը ողջ աշխարհում։ Երևանի մշակույթի համալսարան, անցյալի և ներկայի, ավանդականի ու արդիականի, մոդեռնի և դասականի հատման ինքնատիպ կրթօջախ։